Ներկա իշխանությունը, որ 8 տարի 3 պատերազմ է բերել Հայաստանի գլխին, մեր ժողովուրդը կիսել է Արցախ, Հայաստան, Հայաստան Սփյուռք եւ սև սպիտակի վերածել է ամեն ինչ, մեր դպրոցներից հեռացնում են հերոսները, չգիտեմ, հազար բաներ, որ ապազգային իշխանություն մըն է եւ Հայաստանը լեցնում են թուրքերով, հնդիկներով եւ մենք եղածը 2.5 միլիոն ազգ մըն ենք եւ եթե ասպես ասմատը մնա եւ մենք 5-10 տարից պիտի փոքրամասնություն դառնանք մենք մեր հայրենիքի մեջ, ուրեմն ես ասմատը համարում եմ ամենավատ բանը, որ Հայաստանը կարող է ունենալ եւ ինչպես բոլոր ժողովուրդը տեսնում է, նա խաբեբա մարդ մըն է, անշնորհք մարդ մըն է, թուրքերի առջեւ, որ հանդիպում է թուրքերի հետ, նրանց առջեւ ծունկի գալիս է, իսկ Երևանի փողոցներում հայ կիների վրա գոռում է, որ կարծես թե ինչ որ հերոս մը լինի, գողական մարդ մը լինի, եւ ես շարունակ տեսնում եմ, ասում եմ, այդպես թուրքերի հետ ինչի՞ այդպես չես խոսում, թուրքերի առջեւ ծունկի եկած խոսում ես, իսկ հայ կանանց վրա փողոցները, հայ կանանց խորհրդարանի մեջ փողոցները հայ կանանց վրա գոռում է։ Ուրեմն ես աս մարդը հայ չեմ համարում, ինքը կարծեմ խայտառակություն ունեն մեր ազգին եւ կհուսամ մի քանի երկու շաբաթեն մեր ժողովուրդը ճիշտ ընտրություն անե եւ մենք աս մարդից տականքից ազատենք այլևս։ Ես աջակցում եմ, քանի որ Քոչարյանը 10 տարի նախագահ եղել է, 10 տարի Հայաստանը մեկ հատ պատերազմ չի տեսել, 10 տարի պաշտպանված է մեր հայրենիքը, 10 տարի Հայաստանը Ռուսիո հետ, Իրանի հետ, Արևմուտքի հետ բոլոր սերտ կապեր է ունեցել, Հայաստանի տնտեսությունը 10 տարի շարունակ աճել է եւ Սփյուռք, Հայաստան, Հայաստան, Արցախ, բոլոր կապերը եղել են շատ լավ, ինչպես, այսինքն մեկ ազգ ենք եղել, մեր բոլորս կապվել ենք ազգ ու հայրենիքին եւ ես Քոչարյանը համարում եմ մեր ազգի ամենակարող, ամենախելացի եւ ամենաապահով ղեկավարը, որ փորձառու ղեկավարը, որ կարող ենք ունենալ մենք այսօր, ես 100% Քոչարյանին սատար եմ կանգնում եւ մաղթում եմ, որ շահենք։ Ժոր ջան։